Երբ 2016 թվականին ընդունում են քննարկումներ սահմանադրության փոփոխությունների շուրջ, եւ քննարկվում էր խորհրդարանական եւ նախագահական ընտրությունները միաժամանակ անցկացնելու գաղափարը, կային երկու տարբերակներ. Լուծարել 6-րդ գումարման ազգային ժողովը եւ 17 թվականի հուլիսին անցկացնել նախագահական եւ ԱԺ համատեղ ընտրություններ, կամ էլ 2017-ից մինչեւ 20 թվականը ունենալ անցումային շրջան խորհրդարանի կողմից ընտրվող նախագահ. Խորհրդանական կառավարող ուժերը դեմ եղան 6-րդ գումարման ազգային ժողովը լուծարելուն, սակայն այսօր Բակո Սահակյանին 3-րդ անգամ առաջադրելով նախագահի պաշտոնում, կազմալուծում են ոչ միայն խորհրդանի գաղափարը, այլև քաղաքական դաշտն ամբողջությամբ։ Կան սկզբունքներ, որոնց անտեսումը բերում է պետության թուլացման, հանրության մեջ արդարության պակասի, դրանով իսկ ազգային հզորության կրճատման։ Բակո Սահակյանն առաջինն Արցախի պատմության մեջ անտեսում է քաղաքական դաշտի կարևորագույն սկզբունքը՝ հեռանալ սահմանված ժամկետում։ Առաջադրվելով 3-րդ անգամ, Սահակյանը ոչ միայն արհամարում է ժողովրդավարական կարևորագույն սկզբունքները, սահմանադրական նորմերը, այլ դուրս է գալիս ժողովրդի դեմ։ Աթոռին կարճած մնալու ցանկություն միգուցե շատերն են ունենում, սակայն տարբեր հասարակություններում առկա մեխանիզմները թույլ չեն տալիս իշխանության հասած անձին չարաշահել իր իշխանությունը, փորձել այն դարձնել ցմա։ Բակո Սահակյանի կողմից 3-րդ անգամ նախագահական ժամկետի գնալը ցույց է տալիս, որ Արցախում չկա հակակշիռների մեխանիզմ, ոչ քաղաքական ուժերը, ոչ ազգային ժողովը, ոչ հանրությունն ի վիճակի չեն կանխել ցմա իշխանության մնալու ձգտումները։ Ավելին, տարիներ շարունակ տեղի ունեցել այդ հակակշիռների ոչնչացում, տարիներ շարունակ դիտակցված կերպով կառավարող վերնախաղը ոչնչացել է անկախ մամուլը, քաղաքացիական հասարակությունը, ամենակոպիտ միջամտություններով ոչնչացել կրթական համակարգը, որպեսզի գործ ունենա անզոր ու թույլ հասարակության հետ տարատեսակ սահմանադրական փոփոխություններ նրա գլխին փաթաթելու համար։ Տարիներ շարունակ կառավարող վերնախաղը ոչնչացել է տեղական իշխանությունների ինքնուրույնությունը, նրանց դարձնելով պետական դոտացիաների շնորհիվ աշխատավար ստացող անձանց ամբողջություն։ Տարիներ շարունակ տեղի ունեցել իշխանության և ռեսուրսների անօրինակ կենտրոնացում, ինչը բերել է այսօրվա ողբերգական վիճակին և մի մարդ իրեն համարում է անփոխարինելի և որոշում է մնալ իշխանության անկախ սահմանադրությունի ձևավորած քաղաքական ավանդույթներից, հասարակության ցանկությունից։ Այսօր ոչնչանում է Արցախի քաղաքական համակարգը և մեր քաղաքական մշակույթը ներմուծվում մի նորություն, որը հատուկ է միջինասիական երկրներին, աֆրիկյան թերզարգացած հասարակություններին, Ադրբեջանին, բայց ոչ երբեք մեզ։ Արցախում նույնիսկ մելիքների կառավարման շրջանում եղել են խաղի հստակ կանոններ և մելիքների ընտրության ձևեր։ Դրանց խախտումները բերել են Արցախի համար ողբերգական իրադարձությունների։ Ես դիմում եմ համագործակցության հուշագիր ստորագրած քաղաքական ուժերին։ Այս պահին դուք սուբյեկտ եք և մեծ ազդեցություն ունեք որոշումների կայացման վրա։ Սակայն ընտրելով Բակո Սահակյանին, դուք զրկվելու եք որոշումների վրա որևէ ազդեցություն ունենալու հնարավորությունից, ընդհուպ ձեր նախընտրական կուսակցական ցուցակը ձևավորելու հնարավորությունից։ Երբ իշխանությունը ձերն է և դուք այն զիջում եք ուրիշին, ուրիշն է ձեր փոխարեն որոշումներ կայացնում։ Ինչպես հիշում եք, դեռևս 2016 թվականի սկզբներին ես անընդհատ նշում էի, որ սահմանադրության փոփոխությունները տեղի ունենում մեկ անձի իշխանության վերահաստատության համար։ Այդ ժամանակ շատերը հրապարական ինձ հակադարձում էին, ասելով, որ 2017 թվականի հուլիսից դեռ շատ ժամանակ կա, ու չեն կարող ասել, ով կառաջադրի նախագահի պաշտոնը։ Հիմա 2017 թվականի հուլիսն է, և իմ ասածներն իրականանում են։ Ոչ թե նրա համար, որ ես ավելի տեղյակ եք, քան դուք, այլ զուտ նրա համար, որ ես հանրության հետ ազնիվ էի, իսկ դուք ոչ։ Դուք և հատկապես սահմանադրական փոփոխությունների հանձնաժողովի նախագահ Աշոտ Ղուլյանը հանրությանը վստահեցրին, որ սահմանադրությունը փոխում է ոչ թե Բակո Սահակյանի համար, այլ Արցախ անվան վերականգնման համար, այնինչ Արցախ անունը կար նաև նախորդ սահմանադրության մեջ։ Հանրության հետ նման կերպ վարվելը պատիվ չի բերում ոչ մեկին, ավելին սա մեծացնում է հանրության անվստահությունը քաղաքական գործընթացների նկատմամբ, բերում հիասթափության և ապաթիայի հանրային կյանքի մասնակցելու տեսանկյունից։ Ես մի քանի կետով ասեմ, ինչու չընտրել Բակո Սահակյան։ Արտաքին քաղաքականության ոլորտի մասին խոսեցինք, բայց նախագահականը էական քայլեր չի կատարել Արցախի սուբյեկտայնության բարձրացման և գործոն դառնալու ուղղությամբ։ Ավելին, այդ սուբյեկտայնությունն ավելի է պակասել։ Առավելագույնը եղել են հայտարարություններ, թե Ստեփանակերտը պետք է վերադառնա բանակցությունների սեղան,
Սակայն այս ուղղությամբ պրակտիկ քայլեր չեն եղել։ Վախեցել են ցանկացած նախաձեռնությունից, որ այս կամ այն չափով կբարձրացներ Ստեփանակերտի դիրքը։ Ավելին, նախագահականը մշտապես արդարացրել է Ռուսաստանի կողմից Ադրբեջանի զենքի վաճառքը, այն համարելով բիզնես և գտնելով, որ դա ուղղված չէ Արցախի դեմ։ Նման վերաբերմունքն էլ ավել է ոգևորել Ռուսաստանին, վաճառել գերարտադրական սպառազինություն Բաքվին։ Տնտեսություն։ Անընդհատ շեշտվում է, որ տարիներ շարունակ Պուտինը 9% տնտեսական աճ են ունեցել։ Էներգետիկ կառունով դարձել են ինքնաբավ։ Իհարկե, վերջինը գովելի է և գնահատելի, այստեղ ես պետք է առանձնացնեմ վարչապետ Արայիկ Հարությունյանի դերը, որպես էլեկտրաէներգիայի արտադրության ծավալները մեծացնելու նախաձեռնության հեղինակ և իրագործող։ Սակայն Արցախը մեկ բնակչին բաժին ընկնող ԽՆԱ-ի ցուցիչով նախկին խորհրդային երկրների մեջ վերջին տեղում է։ Այդ դեպքում ինչու՞ չէ տնտեսական աճը բերել ազգային հարստության էական ավելացման, որովհետև երբ 2009 թվականին ճգնաժամ էր ու Հայաստանում աննախադեպ տնտեսական ակում, Հայաստանի վարչապետը հայտարարել են, որ կրճատելու են ամեն ինչ բացի Արցախին տրվող միջպետական վարկից։ Ավելին, այն ավելացրել է. դրա շնորհիվ աշխատավարձ ու թոշակ բաժանելով ազգային հարստություն չի ստեղծում։ Իսկ խալ տնտեսական կառավարումը բերել է ռեսուրսների անօրինակ կենտրոնացման, ինչի հետևանքով, ասենք, երկրի հարկերի մի զգալի հատված կարող է առաջանալ դրամբոմ գյուղի տարածքում, սակայն գյուղը մինչև հիմա կարող է ունենալ խմելու ջրի խնդիր։ Քաղաքական համակարգի խնդիրն է, մասին արդեն խոսեցի։ Պետք է նկատեմ, որ այլակարգության նկատմամբ անհանդուրժողականությունը սերմանվում է նախագահականի կողմից։ Նախագահի կողմից վերահսկվող հանրային հեռուստատեսությունը փակ է պահում պաշտոնական տեսակետից տարբերվող կարծիքների համար, փակ է պահում։ Կարծում եմ, որ Բակո Սահակյանի նախագահության երրորդ ժամկետում այս միտումները շարունակվելու են և ավելի են սաստկանալու։ Բակո Սահակյանի նախագահության տարիներին ամենածանր հարվածը ստացել է կրթության համակարգը, նախագահականի կողմից համալսարանների կյանքի միջամտությունը, տարբեր ռեկտորներ պարտադրելը, ինչպես նաև համալսարանական կյանքը տոտալ հսկողության տակ բերելը վերջացնում։ Բերել է մի վիճակի, երբ համալսարանից դուրս են գալիս ոչ թե մասնագետներ, այլ դիպլոմ ունեցող անձինք, ովքեր հետագայում նոր ռեսուրսներ և ժամանակ են ծախսում մասնագիտանալու համար։ Այս ամենը բերել նաև դպրոցների թուլացմանը։ Արդյունքում մի շարք կենսական առարկաների գծով Արցախում ունենք մասնագետների, ուսուցիչների քրոնիկ պակաս։ Քվեարկելով Բակո Սահակյանի օգտին, դուք կողնեք քվեարկում ցածր մակարդակի կրթությանը, անդեմ արտաքին քաղաքականությանը, կարևոր հարցերի շուրջ որոշումներ կայացնելու անընդունակությանը, քաղաքական անհանդուրժողականությունը և արտահայտելու արգելանքներին։ Ես քվեարկելու ջնջելու եմ Բակո Սահակյանի անունը, թողնելով Էդուարդ Աղաբեկյանի անունը։